տա գրած է տարաշները, վախենալու բան չկա, բոլորին կասեմ, որ թող հանգի շունչ քաշեն, վերջի դիրքել ազատագրեցինք։ Բալուս տղեկ ջան, ո՞նց եք, ո՞նց ավ արտական ոգին։ Ընտիր, աղջիկներ ենք պարտադիր։ Մեր ռետանին իր խտիրը կատարում է բարձր մակարդակով, կարևորը չունենք ոչ մի դրամ հոգտված, փոսելու ենք գնանք ավելի առաջ, ու կարևորը դուխով ենք ու հաղթելու ենք։ Պայստազորից էլ մարդիկ կան ստեղ։ Մեր պայքար, արդար պայքարա մենք աղթելու ենք, մենք պայքարում ենք մեր այրենիքի համար, մեր ուղի ուտերի համար։